սիրեք ձեր ծնողներին։ Շատ սիրեք։ Չէ որ մի օր էլ դուք եք ծնող դառնալու։ Եվ սպասելու եք, որ ձեր զավակներն էլ ձեզ սիրեն։ Մի ցավեցրեք սրբություններին ձեր։ Եթե իհարկե գիտեք ինչ է սրբությունը։ Ցավ մի պատճառեք նրանց երբեք, որովհետև նրանք ձեր ցավերին էլ են վերցրել իրենց շալակին, որ դուք ցավ չզգաք երբեք։ Տաք պահեք նրանց, տաք պահեք ձեր սիրով և խնամեք ձեր մեջ եղած ամբողջ ջերմությամբ, որովհետև երբ դուք մրսում էիք, նրանք իրենց տակը տվեցին, տվեցին ու մրսեցին, որ դուք տականաք։ Տակացրեք նրանց ձեր սիրով, որովհետև երբ նրանք լեքեն այս աշխարը, դուք եք մրսելու։ Մրսելու եք անգամ ամռանը։ Եվ երբեք չեք զգա տաք արևին, չեք զգա առան ձեր սեպական արևն ունենալու։ Հսկեք քունը անգամ նրանց, որ նրանք խախախ քնեն, որովհետև երբ դուք լացում էիք, նրանք իրենց խախախ քունը մոռացան ու հսկեցին ձերը, որ դուք խախախ քնեք ու անհոգ։ Մի ժամանակ դուք էիք նրանց փոքրիկը, հիմա նրանք են դարձել փոքր, փոքրացել են, մանկացել, սպիտակել են ու թարամել։ Նրանց ամեն մի կնճիրը և ճերմակ մասը մի հսկա պատմություն ունի, որով կարելի է մի հաստափոր գիր գրել, գիր կամ վերջանալի։ Գրկեք նրանց և մանկան նման փայփայեք, մեծ արեք նրանց ձեր երեխաների աչքի առաջ, որ գեղեցիկ սովորույթը դառնա ձեր սուրբ ընտանիքում հիմքը ամենա։ Նրանց մեջ խելագարվելու աշչան վախ կա, վախ, գիտակցելով, որ նրանք ուղղակի չեն մեծանում, այլ ծերանում են, ու ծերանում են շատ արագ, և կամաց կամաց հատում են, ու վախ են ապրում կրկին, որ ձեզ մենակ են թողնելու այս աշխարում։ Եվ ավելի սարսափելի է դառնում կյանքը նրանց առանց ապրելու։ Սիրեք նրանց, սիրեք, որովհետև նրանք միշտ հոգ են տանում ձեզ համար, հոգ են տանում անկախ իրենց տարիքից, և երբեք չեն մոռանում, որ դուք դեռ փոքրիկ եք, փոքր երեխանային, ում կողքին նրանք ջահել են և մայր են զգում։ Գրկեք նրանց և բարձր գորացեք, դուք հավերժեք լինելու, հավերժեք լինելու մեր կողքին, հավերժա հարսն եք լինելու մեր, որ երբեք առանց նրանց կյանքը իմ աշչի ունենալու։ Սիրեք ձեր ծնողներին
Եվ եղեք լավ օրինակը զավակների համար։ Հենց ձեր զավակների համար։ Որովհետև մանուկը միշտ է հիշում այն, ինչ ցավ է պատճառում իրենց։ Գրկեք նրանց։ Մի գուցե այդ գիրկը վերջին անգամ եք զգալու։ Եվ այդ գրգի մեջ զգալու եք շունչը տակ, որ սարելու է մի օր։ Հենց ձեր գրգի մեջ է սարելու այն տակը, որ միշտ տակ է եղել ձեզ համար։ Եվ դուք այդ օրը ստիպած չեք լինի աշտարանալ։ Եվ ձեր ուսերին անբացատրելի թեթևություն կգիջնի, որովհետև դուք տվեցիք ձեր պարտքը, պարտքը մասամբ, ու գրկի մեջ ծնողիդ տակ պահեցիք, մինչ նա կսարեր։ Հենց սա էլ կոչվում է հատուցում։ Տվեք ծնողներին այն, ինչ տվեցին ձեզ։ Որ ձեր զավակներն էլ ձեզ հատուցեն իրենց տակով ձեր սառը մարմնին։